Մաթեմատիկա 4-րդ դասարան դաս 9-ից 10-ը Տարբեր կարգի գործողություններ՝ parunakó արտահայտություններ։ Սա գործողությունների կատարման կարգն է։ Դու արդեն պետք է կարողանաս ասել եւ գիրառել կանոնը։ Արտահայտության արժեքը հաշվելիս նախ կատարում ենք բարձր կարգի գործողությունները՝ գրված հերթականությամբ, ապա ցածր կարգի գործողությունները։ Օրինակ 2585 գումարած 2476-ը բաժանած 4-ի հանած 236 անգամ 5 գործողության մեջ նախ կատարում ենք բաժանման գործողությունը, ապա բազմապատկման գործողությունը։ Հետո նորմիայն գումարման եւ հանման գործողությունները։ Վարժություն 60. Հաշվիր արտահայտության արժեքը։ Ա տարբերակում Առաջին օրինակում նախ կկատարենք բաժանման գործողությունը, ապա 32406 թվից կհանենք ստացված պատասխանը։ Երկրորդ օրինակում առաջին հարցով կկատարենք 42588-ը բաժանած 7-ի գործողությունը, երկրորդ հարցով կկատարենք 205-ը անգամ 6 գործողությունը, երրորդ հարցով 960-ը կբաժանենք 3-ի։ Ապա առաջին հարցի պատասխանից կհանենք երկրորդ հարցի պատասխանը եւ ստացված պատասխանին կգումարենք երրորդ հարցի պատասխանը։ Գործողությունները կատարելու եք ինքնուրույն։ Նույն ձևով բ ตարբերակը։ Առաջին օրինակում նախ կկատարենք բազմապատկման ապա գումարման գործողությունը։ Երրորդ օրինակում առաջինը կկատարենք բազմապատկման գործողությունը։ Երկրորդ հարցով՝ բաժանում, երրորդ հարցով՝ դարցյալ բաժանման գործողությունը, չորրորդ եւ հինգերորդ հարցով կկատարենք հանման եւ գումարման գործողությունները։ Գործություն 61։ Հաշվիր արտահայտության արժեքը, եթե a = 648։ Մենք գիտենք՝ a-ի փոխարեն parzապես տեղադրելու ենք 648 թիվը։ a * 4 / a / 3-ի արտահայտությունը հավասար է 0-անկամ 648 / 648 = 3։ Իսկ հաշվում եկ նախ բազմապատկման գործողությունը, ապա բաժանումն եւ վերջում ստացված պատասխաններին 1-ը մյուսից հանելու եք։ Բ տարբերակը դարձյալ նույնն է։ 7-անկամ 648 / 648 = 9։ Նախ կատարելու ենք բազմապատկման հետո բաժանումն եւ վերջում հանման գործողությունները։ Վարժություն 62։ Ըստ աղյուսակի, կազմիր արտահայտություն եւ հաշվիր արժեքը։ Ես կկազմեմ արտահայտությունը, իսկ դու կհաշվեք արժեքը։ 75 անգամ 62-ից հանած 3535։ Երկրորդ օրինակը։ 2000 165-ից հանած 2405-ը բաժանած 5-ի։ Երորդ օրինակը 345-անկամ 6-ից հանած 3535-ը բաժանած 7-ի։ Եվ չորրորդ օրինակը 216-անկամ 80-ից հանած 2405-ը բաժանած 5-ի։ Դարցալ հաշվում ենք, որ նախ կատարելու ենք Բարձր կարգի գործողությունները եւ ապա նոր ցածր կարգի գործողությունները։ Վարժություն 63։ Արտահայտீர் նշված միավորներով։ Ա՝ տարբերակում 5 րոպե 40 վայրկյան։ Կատարելու ենք 5 անգամ 60 գումարած 40։ Գրենք ստացած թիվը, ապա ավելացնենք միավորը։ 5 օր 18 ժամ մերացելու ենք ժամի։ Մենք գիտենք մեկ օրը 24 ժամն է։ Հետևաբար կատարելու ենք 5 * 24 = 18 գործողությունը։ 7 տարի 11 ամիս։ Դարձնելու ենք ամիսներ։ Մենք գիտենք մեկ տարին հավասար է 12 ամսի։ Հետևաբար կատարելու ենք 7 * 12 = 11 գործողությունը։ 10 դար 54 տարի դարձնելու ենք տարի։ Մենք գիտենք, որ 1 տարի 100 տարին է։ Հետևաբար կատարելու ենք 10 * 100 = 54 գործողությունը։ Բ տարբերակում 7 րոպե 14 վայրկյան։ Դարձնելու ենք վայրկյան։ Գիտենք, որ 1 րոպեն 60 վայրկյան է։ Հետևաբար կատարելու ենք 7 * 60 / 14 գործողությունը։ 6 օր 12 ժամ։ Դարձնելու ենք ժամ։ Քանի որ 1 օրը 24 ժամ են, կատարում ենք 6 * 24 = 12։ 9 տարի 10 ամիս դարձնելու են ամիս։ 1 տարին 12 ամիսն է։ Հետևաբար կատարում ենք 9 * 12 + 10 գործողությունը։ 12 դար * 64 տարի կատարելու ենք 12 * 100 + 64 գործողությունը։ Պարզություն 64։ Գտիր այն զույգ երկնիշ թիվը, որի թվանշանների գումարը 17 է։ 89, 8 + 9 = 17 կամ 97, դարցալ 9-ին գումարած 8 = 17։ Բ տարբերակը։ Գտիր այն զույգ երանիշ թիվը, որի թվանշանների գումարը 26 է։ 9-ին գումարած 9 = 8։ 9-ին գումարած 9-ը կստանանք 18, 18-ին կգումարենք 8, կստանանք 26։ Այսինքն մեզ մոտ երանիշ թվերը կլինեն 998-ը կամ 989-ը կամ 899-ը։ Թվերի տեղերը փոխելը ոչ մի փոփոխություն չի տալում։ Միևնույն պատասխանն ենք ստանալու 8 * 8 * 9։ Պատասխանը լինելու է դարձյալ 26։ Բաժություն 65։ Հետևյալ դատողcyan-ը համապատասխան բեր օրինակներ։ Երկու թվերի տարբերությունը ցույց է տալիս, թե նվազելին որքանով է մեծ հանելից։ Օրինակ 50-ից 40-ը հավասար է 10-ը։ Դա ցույց է տալիս, որ 50-ը 40-ից 10-ով մեծ է։ Բաժություն 66։ Գնածուցակում ներված տվյալներին համապատասխան գազми իր արտահայտություն եւ հաշվիր։ Որքան պետք է վճարել 2 կիլոգրամ տավարի միս, 3 կիլոգրամ խոզի միս եւ 2 կիլոգրամ երշիք կնելու համար։ Արտահայտությունը կգազመንք այսպես։ 2 անգամ 2500 + 3 անգամ 3500 + 2 անգամ 1200։ Արտահայտության արժեքը կհաշվենք ինքնուրույն։ Բ տարբերակում։ Հայկը գնաց 3 կիլոգրամ տավարի միս, 2 կիլոգրամ հավի միս, 1 կիլոգրամ երշիկ եւ վճարեց 10000 դրամով 1 թղթադրամ։ Որքան դրամ պետք է վերադարձնի վաճառողը։ Արտահայտությունը կկազմենք այսպես։ 10000-ից 10 հանած կбаցենք փակագիծ, որի ներսում կգրենք։ 3 * 2500 = 2 անգամ 1800 գումարած 1 անգամ 1200 փաագիծը կփակենք հավասար է արտահայտության արժեքը կհաշվենք ինքնուրույն վażություն 67 բնակարանն ունի 3 ննջասենյակ առաջինի մակերեսը 18 մետր քառակուսի է դա 2 անգամ 6-ը երկրորդի մակերեսից Իսկ երրորդ հիմակերեսը 6 մետր քառակուսիով փոքր է երրորդ հիմակերեսից։ Որքան է այդ բնակարանի ննջասենյակների ընդհանուր մակերեսը։ Եկեք նախ գտնենք երրորդ ննջասենյակի մակերեսը։ Դրա համար 18 մետր քառակուսին կបաժանենք 2-ի։ Կստանանք 9 մետր քառակուսի։ Իսկ երկրորդ հիմակերեսը 6 մետր քառակուսիով փոքր է երրորդ հիմակերեսից իննմետր քառակուսին կգումարենք 6 մետր քառակուսի։ Կստանանք 15 մետր քառակուսի։ Եվ վերջին հարցով 15-ին կգումարենք 9, կգումարենք 18։ Եվ կստանանք ննջասենյակների ընդհանուր մակերեսը։ Չենք մොරանում ստացված պատասխանի կողքին գրել մետր քառակուսի։ Բարժություն 68։ Որ դրամանիշից քանի հատ պետք է վերցնել 3460 դրամ ունենալու համար։ Կատարիր 4 տարբեր ընտրություն եւ յուրաքանչյուրին համապատասխան գումար հավասարություն։ Կվերցնենք 2 անգամ 1000, գումարած 500 անգամ 2, գումարած 200, գումարած 100, գումարած 50, գումարած 10։ Դա մեկ օրինակներ։ Երկրորդ օրինակը կարող եք կազմել ինքնուրույն։ Բարժություն 69։ Գրգի եւ գրիչի գների տարբերությունը 680 դրամ է։ Որքան արժե գրգը, եթե գրիչն արժե 120 դրամ։ Քանի որ տարբերությունն է 680, ապա 680-ը կգումարենք 120 եւ կստանանք գրգի արժեքը։ Բարժություն 70։ Սոնայի ու Անիի տարիքների գումարը նույնն է, ինչ Հայկի ու Կարենի տարիքների գումարը։ Սոնան 9 տարեկան է, իսկ Հայկը 12։ Ո՞վ է տարիքով ավելի մեծ, Անին թե Կարենը, և քանի տարով։ Քանի որ տարիքների գումարը նույնն է, և մեզ մոտ տվածը մի դեպքում աղջիկներից մեկի տարիքն է, մի դեպքում տղաներից մեկի տարիքը նշանակում է՝ մյուս աղջիկը 12 տարեկան է, այսինքն Անին 12 է։ Իսկ տղաներից Կարենը 9 տարեկան է։ Անին ավելի մեծ է։ Իսկ թե քանի տարով իմանալու համար կկատարենք 12-ից հանած 9 գործողությունը։ Բարոյություն 71։ Պատասխանը՝ արակ։ Կարենի ու Գրիգորի տարիքների գումարը 20 տարի է։ Որքան կլինի նրանց տարիքների գումարը 10 տարի հետո։ 10 տարի հետո նրանց յուրաքանչյուրը կմեծանա եւս 10 տարով։ Նշանակում է կկատարենք 2 անգամ 10-ը գործողությունը։ Կստանանք 20։ Ապա 20-ին կգումարենք 20, կստանանք 40։ 10 տարի հետո նրանց տարիքների գումարը կլինի 40։ Անջելայի ու Տաթեվիկի տարիքների տարբերությունը 5 տարի է։ Որքան կլինի նրանց տարիքների տարբերությունը 10 տարի հետո։ 10 տարվա ընթացքում աղջիկները երկուսն էլ մեծանալու են 10 տարով։ Նրանց տարիքների տարբերությունը նույնն է մնալու դարձյալ 5 տարին։ 7 ձկնորս 7 ձուկն ուտում են 7 օրում։ Նույն պայմանների դեպքում 5 ձկնորս 5 ձուկ քանի օրում կուտեն։ Դարձյալ 5 օրում։ Բարժություն 72 Փորձիր գրահել, թե որ թիվը պետք է գրված լինի դատարկ վանդակում։ Առաջին օրինակում 79 88 49 28։ Եթե ուշադրություն դարձնենք 79-ից, եթե հանենք 49-ը, կստանանք 30։ Հիմա եկեք 88-ից հանենք 28, կստանանք 60։ Նշանակում է, դատարկ վանդակում պետք է լինի 60 թիվը։ Երկրորդ օրինակում ունենք 125, 100 եւ 75 թվերը։ Նշված 3 թվերն էլ բաժանվում են 25-ի։ 125-ը բաժանած 25-ի կստանանք 5 անգամ, 100-ը բաժանած 25-ի կստանանք 4 անգամ եւ 75-ը բաժանած 25-ի կստանանք 3 անգամ։ Երորդ օրինակում, եթե 300-ից հանենք 55, կստանանք 245։ Նշանակում է 315-ից հանելու ենք 85։ Որպեսի ստանանք մեջտեղի վանդակի թիվը։ Մեջտեղում գրելու ենք 230։ Իսկ բ տարբերակում բ տարբերակի օրինաչափությունը չեմ կարողանում գտնել։ Եթե գիտեք, խնդրում եմ ակնաբանություններում գրեք։ Վարժություն 73։ Հայկը գրել է բոլոր միանիշ եւ երկնիշ թվերը։ Կարող ես ասել թե նա քանի անգամ է օգտագործել 8 թվանշանը։ Դա շատ ճարզ է, կարող ես գրել եւ հաշվել։ Բ տարբերակում արան գրել է բոլոր երանիշ թվերը։ Հաշվիր թե քանի թվանշան է նա օգտագործել։ Դա նույնպես գրելու եք բոլոր երանիշ թվերը, ապա հաշվեք թե քանի թվանշան կա օգտագործված կամ հաշվելու եք երանիշ թվերի քանակը եւ բազմապատկեք 3-ով վարժություն 74 Կազմիր երեք գործողություն parunakogh 2 այնպեսի արտահայտություն, որոնց արժեքները հավասար լինեն 250։ 4 * 25 * 2 = 50։ Եվ երկրորդ դեպքում 4 * 25 = 5 * 10։ Վարժություն 75 վանդակները փոխարինիր գործողության նշաններով այնպես, որ ստանաս հավասարություն։ 5 * 5 + 5 * 5 + 5 կստանանք 55։ 6 * 6 + 6 * 6 / 6 կստանանք 66։ Վարժություն 76։ Շարունակելով մեկ ըտ մյուսին, լրացրեք վանդակները։ Եկեք կատարենք գործողությունները։ 47-ին գումարած 25 = 72։ 72-ը անգամ 10 = 710։ 72-ը անգամ 10 = 720։ 720-ը բաժանած 9-ի = 80։ 80-ին գումարած 16 = 96։ 96-ից հանած 17 = 79 79-ից հանած 34 = 45 45 * 100 = 4500 4500-ը բաժանած 50-ի = 90 վարժություն 77 Ասա յուրաքանչյուր սլաքին համապատասխանող թվի հարևան կլոր տասնյակները՝ հարյուրյակները եւ հազարյակները։ Որն է այդ թվին ավելի մոտ կլոր տասնյակը։ Եկեք սկսենք տասնյակներից։ Մեզ մոտ թիվն է 54791։ Կլոր տասնյակը դառնեն 54790-ը եւ 54800-ը։ Ավելի մոտը 54790-ն է։ Այս տիպի կլոր հարյուրյակներն են 54700-ը եւ 54800-ը։ Կլոր հազարյակներն են 54000-ը եւ 55000-ը։ Հաջորդ տիպը մեզ մոտ 54806-ն է։ Կլոր տասնյակներն են 54800-ը եւ 54810-ը։ Ավելի մոտը 54810-ն է։ Գլոր հարյուրյակներն են 54800-ը եւ 54900-ը։ Գլոր հազարյակներն են 54000-ը եւ 55000-ը։ Մյուս տիվը մեզ մոտ 54824-ն է։ Գլոր տասնյակներն են 54820-ը եւ 54830-ը։ Ավելի մոտը 54820-ն է։ Կլոր 100-յակներն են 54800-ը եւ 54900-ը։ Կլոր հազարյակներն են 54000-ը եւ 55000-ը։ Մյուս տիվը մեզ մոտ 54838-ն է։ Կլոր տասնյակներն են 54830-ը եւ 54840-ը։ 54, Ավելի մոտը 54840-ն է։ 54, Կլոր հարյուրյակներն են 54800-ը եւ 54900-ը։ Կլոր հազարյակներն են 54000-ը եւ 55000-ը։ Եվ վերջին տիվը մոտ 54849-ն է։ Կլոր տասնյակներն են 54840-ը եւ 54850-ը։ Ավելի մոտը 54850-ին է։ Կլոր հարյուրյակներն են 54800-ը եւ 54900-ը։ Կլոր հազարյակներն են 54000-ը եւ 55000-ը։ Բաժություն 78։ Կարթա այգի մեկնաբանություններն ու կտարի առաջադրանքը։ Կարելի է նշել միևնույն ուղի մաս կազմող նրան պատկանող անթիվ հատվածներն։ Օրինակ՝ կա B, K, C, B, C, M, N հատվածներից յուրաքանչյուրը B ուղի մաս է կազմում։ EF եւ AD հատվածները B ուղի մաս չեն կազմում։ Գծիր որևէ ուղի եւ այն նշանակիր A։ Նշիր A ուղին պատկանող երկու հատված։ Նշիր A ուղին չպատկանող երկու հատված։ Սա ինքնուրույն կկատարեք։